Գյումրիում մեկնարկել է առաջին ամառային զորակոչը։ Նշենք, որ արդեն երկրորդ անգամ Ամենափրկիչ եկեղեցու հարևանությամբ ժամկետային զինծառայողների ընտանիքի անդամները մաղթում են խաղաղ ծառայություն՝ այստեղից ճանապարհելով հայրենիքի պաշտպանության գործին։ Գնալու եմ, մեծ պատվով ծառայեմ եւ ետ վերադառնամ։ Այս տարի ու կեսը մեծ պատվով կծառայենք եւ կվերադառնանք մեր ծնողներին։ Բարձր տրամադրություն ունեմ, որ ետ վերադառնամ աշխատանքային ոլորտս պետք է շարունակեմ, ինչ գործը սկսել եմ, ու կփորձեմ շատ բարի ծառայություն ունենամ, լավ ծառայություն ունենամ ու հայրենիքիս օգուտ տամ, ինչքան հնարավորություն ունենամ։ Մենք ճանապարհենք, ուրախ ենք, դիմավորենք։ Խաղաղություն է երկրին, իրանց էլ հաջողությամբ տուն վերադառնան։ Խաղաղություն եղնի, բոլորն էշտան, բարով ծառայեն, բարով գան։